շրջանից երեխաներին տեղափոխում ենք, ինչ փուլում է դա, պարոն Վարոսյան։ Պարոն քաղաքապետ, պայմանագրում կետերը համաձայնեցման փուլում է հիմա, բանի հետ, տնտեսվարողի հետ, ով վարձակալությամբ տալու է, ինձ թվում է մոտակա 2 օրվա մեջ կկնքվի արդեն պայմանագիրը ու կտեղափոխվենք։ Մեկ այնտեղ մի քիչ շտկման աշխատանքներ կա էլի, մանկապարտեզին համապատասխանեցնելու համար։ Պետք է օր առաջ հոգեկան առողջության կենտրոնի տարածքից դուրս գանք։ Բարի։ Շնորհակալ եմ։ Հաջորդը։ Արաբկիր վարչական շրջանի ղեկավարին հանձնարարական համար 62, զեկուցել Կոմիտասի շուկայի հարակից տարածքի շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, ներկայումս աշխատանքները հասել են այդ գմբեթի կառուցման եւ հողի հետ լիցքի աշխատանքներին, մինչեւ ամառվա սկիզբ արդեն ապակիների տեղադրումը կիրականացնեն։ Շատ լավ։ Եկեք այս հանձնարարականը հանենք, սա այնուամենայնիվ մասնավորի կողմից արվող աշխատանք է, որոշակի պարբերականությամբ միգուցե վերադառնանք, բայց այս հանձնարարականի փոխարեն, պարոն Վարոսյան, մեր Կոմիտաս փողոցի մայթերի ամբողջական բարեկարգման աշխատանքը հսկողական դնենք եւ հիմա խնդրում եմ ներկայացրեք ինչ փուլում ենք, նախագիծը ունենք։ Պարոն քաղաքապետ, այո, նախագիծը ունենք, պետք է արդեն դենդրո նախագիծ արվի, որը որ պարոն Բեգոյանի հետ համաձայնեցրել ենք, պետք է ուղարկել, ինձ թվում է, եթե այսօր չէ, ապա վաղը արդեն ուղարկած կլինենք նախագիծը, ինչը որ մենք ունենք, պարոն Բեգոյանին, ընդ դենդրո նախագծի շտկման աշխատանքներ իրականացնելու։ Շատ լավ, դե պարոն Բեգոյան, տիկին Հայկազյան, այս աշխատանքը պետք է մաքսիմալ հրատապությամբ անենք, որպեսզի հասցնենք մրցույթ հայտարարել եւ սկսենք ֆիզիկական աշխատանքը։ Հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ ըստ նախագծի Կոմիտաս փողոցի բոլոր մայթերը հիմնանորոգվում են, լարերը անցկացվում են գետնի տակ, բոլոր կենսունակությունը կորցրած ծառերը փոխարինվում են, պարոն Բեգոյան, ձեր սիրած գործը, եւ կարեւոր է, որ այս ընթացքում նաեւ այս նախագծի վրա աշխատանքի մեջ ներգրաված լինեք դուք, նաեւ դուք, տիկին Հայկազյան, եւ մաքսիմալ շուտ առաջարկեք լուծումներ։ Եւ շատ այդ հողային շերտը ուղղակի ազատ պահելը, եթե թփային ինչ-որ լուծումներ չենք տալու, ես էլ օրինակ դրան դեմ եմ։ Այսինքն, եթե տալիս ենք ինչ-որ լուծումներ եւ որոշակի տրամաբանությամբ, ասենք, չգիտեմ, 10 մետր, ինչն է մեր նորմատիվը, քանի մետր է մեկ պետք է անցումը ապահովենք, դա էլ ապահովում ենք, ես խնդիր չեմ տեսնում։ Կարող ենք այդ հատվածը ամբողջապես արտապատվիրակել պարոն Բեգոյանից։ Շնորհակալ։